Ազգային անվտանգության ծառայության հարգելի տնօրեն, տնօրենի տեղակալներ, սահմանապահ զորքերի հարգելի հրամանատար, սահմանապահ զորքերի հարգելի զինծառայողներ, հարգելի ներկաներ, այս տարի սահմանապահ զորքերի զինծառայողի օրը եւ քաղաքացու օրը համընկել են եւ ուզում եմ բոլորի շնորհավորել նաեւ քաղաքացու օրվա առիթով եւ նաեւ ասել, որ այս համընկումը սիմվոլիկ է, որովհետեւ եւ քաղաքացին, եւ սահմանը ունեն մի կարեւոր հենման կետ, եւ այդ հենման կետը պետությունն է։ Չի լինում քաղաքացի առանց պետության եւ չի լինում սահման առանց պետության։ Եվ այս խաչմերուկում, այս հատման կետում է, որ տեղի է ունենում այն գաղափարախոսական վերափոխումը, որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Եվ պիտի ընդգծեմ, որ դա շատ կարևոր գաղափարական վերափոխում է, եւ այդ գաղափարական վերափոխման համատեքստում առանձնակի նշանակություն է ունենում սահմանը եւ սահմանապահը։ Սահմանապահը պետության կարևորագույն ծառայությունն է։ Սահմանապահը զինվորական ծառայություն է, բայց սահմանապահը ինչ որ առումով նաև խաղաղության խորհրդանիշ է, կայունության խորհրդանիշ է, անվտանգության խորհրդանիշ է։ Եվ մեր քաղաքականությունն այն է, որ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանների երկայնքով ավելի ու ավելի մեծացնենք սահմանապահների ներկայությունը, որը երկարատև խաղաղության, ինստիտուցիոնալ խաղաղության եւ կայունության ճանապարհին շատ կարեւոր միջանկյալ քայլ է։ Այսօր այն տեղամասերը, որոնք սահմանազատված են եւ անցել են սահմանապահ զորքերի վերահսկողության տակ, մեր կառավարության համար ինչ որ առումով ցուցադրական նշանակություն են ձեռք բերել, որովհետեւ ես ինքս էլ արդեն եղել են նման դեպքեր եւ նաեւ մեր պետական կառավարման մյուս մարմինների ներկայացուցիչներ իրենք գնում են այդ սահմանազատված եւ սահմանագծված տեղամասեր՝ ի ցույց դնելու, նաեւ այլ հյուրերի հրավիրելով, ի ցույց դնելու, թե ինչ նկատի ունենք իրական Հայաստան ասելով, ինչ նկատի ունենք խաղաղություն եւ անվտանգություն ասելով, եւ սա չափազանց կարեւոր առանձնահատկություն է։ Ես ուզում եմ ընդգծել, որ այդ փոքր քայլերը, որոնք մենք նախորդ տարի իրականացրինք եւ որի արդյունքում Հայաստանի Հանրապետություն մուտք գործող եւ Հայաստանի Հանրապետության տարածքը լքող ցանկացած քաղաքացի սահմանային հսկողության ընթացքում առնչվում է միայն ու միայն բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի զինծառայողների հետ, սա մեր պետության, անկախության, ինքնիշխանության եւ զարգացման շատ կարեւոր հանգրվան է։ Ես չեմ ուզում նսեմացնել, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի զինծառայողներին եւ Ռուսաստանի Դաշնությանը այս ընթացքում անկախության առաջին օրերից արդ գործառույթները իրականացնելու համար, եւ մյուս կողմից ուրախությամբ եմ ընդգծում, որ չնայած ամենատարբեր եւ բոլորիդ հայտնի բարդություններից, մենք այսօր կարողանում ենք իրականացնել նման քայլեր։ Այսօր կարողանում ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունը, շնորհակալ լինելով իր բոլոր գործընկերներին, կարող է փուլ-փուլ վստահորեն ստանձնել սեփական սահմանների պահպանությունը, եւ սա այն միջնաժամկետ նպատակն է, որը մենք առաջադրում ենք ինքներս մեզ։ Իհարկե, սա հնարավոր չի լինի իրականացնել առանց սահմանապահ զորքերի զարգացման, եւ կառավարությունը քայլեր է ձեռնարկում սահմանապահ զորքերի կարողությունները մեծացնելու համար եւ հույս ունեմ, որ դուք ձեր ամենօրյա ծառայության ընթացքում տեսնում եւ զգում եք այդ ջանքերը, այդ ներդրումը, բայց մյուս կողմից, ինչպես մեր պետական բազմաթիվ այլ ինստիտուտներում, մենք ակնկալում ենք, որ սահմանապահ զորքերի զինծառայողներն էլ իրենց քայլը կանեն, իրենց անհատական ջանքը կներդնեն, որպեսզի կառավարության ներդրած ջանքերը լինեն առավել արդյունավետ։ Ես նկատի ունեմ մասնավորապես կամավոր ատեստավորման գործընթացը, որը նաև սահմանապահ զորքերի զինծառայողների, պայմանագրային զինծառայողների, ընտանիքների բարեկեցության ապահովման շատ կարևոր մի գործիք է։ Բայց մյուս կողմից ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել նաև հետևյալի վրա։ Տեսեք, մենք ասում ենք Հայաստան մուտք գործող եւ Հայաստանից դուրս եկող ցանկացած քաղաքացի սահմանային հսկողություն իրականացնելիս առնչվում է միայն Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի զինծառայողների հետ։ Եվ սա նշանակում է, որ մարդը, ով առաջին անգամ մուտք է գործում Հայաստանի Հանրապետություն, այդ շփումից, սահմանապահի հետ ստացած շփումից է ստանում առաջին տպավորությունը, թե ինչ է իրենից ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, ինչ երկիր է Հայաստանի Հանրապետությունը, ինչ ժողովուրդ է Հայաստանի ժողովուրդը, եւ սա չափազանց կարեւոր առանձնահատկություն է։ Եվ ես ակնկալում եմ, որ սահմանապահ զորքերի զինծառայողները, ընդհանրապես սահմանապահ զորքերը առանձնահատուկ ջանքեր կգործադրեն սեփական ծառայության կատարելագործման վրա։ Չխորշելով, չեմ խորշում ասել, այո, մեր սահմանապահ ծառայողները պիտի իմանան լեզուներ, մեր սահմանապահ զորքերի զինծառայողները պիտի իմանան վարվելակարգ եւ վարվելակերպ, մեր սահմանապահ անցակետերը պետք է լինեն նույնքան բարեկարգ, ինչքան բարեկարգ է գոնե առաջին հայացքից սահմանապահ զորքերի կենտրոնակայանը։ Կան նրբություններ, որոնք մենք սովոր չենք ուշադրություն դարձնել, եւ ես չեմ ամաչում ասել եւ չեմ խորշում ասել, որ այդ նրբություններին եւ մանրուքներին ուշադրություն չդարձնելը գալիս է մեր պետական կրթության պակասից։ Եվ չեմ ամաչում սա ասել, որովհետև ինչքան ամաչենք սա ասել, ինչքան ամաչենք սա բարձրաձայնել, այնքան հետաձգելու ենք այդ պակասը լրացնելը։ Եվ այո, այս իմաստով սահմանապահ զորքերի զինծառայողների առաջ դրված է առանձնահատուկ պատասխանատվություն, որովհետև սահմանապահը առավելապես անցագրային կետերում աշխատող սահմանապահը Հայաստանի Հանրապետության դեմքն է, Հայաստանի Հանրապետության ընկալումն է այն մարդկանց, որոնք այցելում են Հայաստանի Հանրապետություն եւ հեռանում են Հայաստանի Հանրապետությունից, նաեւ քաղաքացիները։ Ի վերջո, եկեք չմոռանանք, ի վերջո, դեռևս մեծ մասը Հայաստանի սահմանային կետերից օգտվող Հայաստանի քաղաքացիներն են։ Եվ նաև, այո, քաղաքացիները ձեզ հետ շփումից պիտի պատկերացում կազմեն, իրենք էլ փոխեն իրենց վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ այն բարելավելու իմաստով, բայց նրանք պետք է տեսնեն պետության եւ կառավարության բարելավող, դեպի լավը փոխվող վերաբերմունքը իրենց նկատմամբ։ Իհարկե, այս հարցում սահմանապահ զորքերը միայնակ չէ, որ պետք է գործեն, ըստ էության, ինչ որ ասացի, վերաբերվում է բոլոր ծառայություններին, մաքսային, ոստիկանություն եւ այլն եւ այդպես շարունակ, բայց այսօր ցանկացա ընդգծել հենց այս համատեքստը խնդրի։ Սահմանապահ զորքերի հարգելի զինծառայողներ, կրկին շնորհավորելով բոլորիդ եւ բոլորիս սահմանապահ զորքերի զինծառայողի օրվա առիթով, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ ձեր ծառայության համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև ժամկետային մեր զինծառայողներին, որոնք նշված հանգամանքների բերումով ավելի ու ավելի մեծ ներգրավվածություն ունեն սահմանապահ զորքերում, եւ ուզում եմ նրանց նույնպես մաղթել բարի, խաղաղ ծառայություն եւ հույս ունեմ, որ սահմանապահ զորքերի ծառայելու արդյունքում նրանք ավելի բարձր կրթական ցենզով կվերադառնան քաղաքացիական կյանքի, բայց հույս ունեմ նաև, որ սահմանապահ զորքերի ժամկետային զինծառայողներին դուր կգա սահմանապահ զորքերում ծառայությունը և նրանցից շատերը նաև հընթացս և գուցե ծառայության ավարտից հետո կանցնեն ավելի երկարաժամկետ պայմանագրային զինծառայության։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիդ և բոլորիս սահմանապահ զորքերի զինծառայողի օրվա առիթով և հաջողություն եմ մաղթում սահմանապահ զորքերին, Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Շնորհակալ եմ։